Դուք դարձյալ կարծում եք, որ Արցախի հարցը փակված չէ։ Ես կարծում եմ, որ այս տիպի հարցերը չեն փակվում կամ բացվում ընթացիկ քաղաքական ուժի դիրքորոշումից։ Այս տիպի հարցերը դրանք պատմական, աշխարհակրթական հարցեր են, որոնք ունեն զարգացման մեծ պարբերականություններ։ Դրա օրինակները մենք տեսնում ենք աշխարհի տարբեր ծայրերում։ Այսօր փակ են, վաղը բաց են, զարգացումները կարող են լինել շատ անակնկալ եւ շատ սրընթաց։ Ուղղակի դու պետք է պատրաստ լինես նրանց եւ աշխատել, այսպես ասած, մինիմիզացնել քո սխալները, որոնք հետո ավելի ցավագին կդարձնեն պրոցեսները։ Ալիևը դա հասկանում է, Ադրբեջանը պատրաստվում է, շատ լավ հասկանում է, որ վաղ թե ուշ ի վերջո այդ հարցը դեռ պատասխան պետք է ստանա, եւ թերևս դրանով է պայմանավորված, որ Բաքվում այդ շինծու դատավարությունը, այդ կեղծ դատավարությունը անում է։